Դուք դիտում եք Civil Net-ը եւ այսօրվա գլխավոր նորությունները։ Քնեսեթի կրթության, մշակույթի եւ սպորտի հարցերի հանձնաժողովը այսօր դեկտեմբերի 26-ին ուսումնասիրի հայոց ցեղասպանության զոհերի հիշատակի օր սահմանելու հարցը։ Նման առաջարկ Քնեսեթին ներկայացվել էր դեռևս 8 ամիս առաջ։ Նախապես հարցի ուսումնասիրությունը նշանակվել էր դեկտեմբերի 5-ին, սակայն հետաձգվել էր Քնեսեթի խոսնակ Ռեուվեն Ռիվլինի բացակայության պատճառով, որը ցանկություն էր հայտնել անձամբ մասնակցելու քննարկմանը։ Ռուսաստանի նախագահ Դմիտրի Մեդվեդևը համոզված է, որ ներկայումս Ղարաբաղյան հակամարտության կարգավորման հնարավորություն գոյություն ունի։ Դա թերևս հետխորհրդային տարածքում միակ հակամարտությունն է, որը ներկապահին հնարավոր է կարգավորել։ Ամեն ինչ կախված է կողմերի բարի կամքից, միմյանց փաստարկները լսելու նրանց ցանկությունից և հնարավորությունից, և պետք է ուղիղ ասել, որ հեշտ որոշումներ չեն լինում, ասել է Մեդվեդևը։ Համաշխարհային տնտեսությունը վտանգված է, հայտարարել է Արժույթի միջազգային հիմնադրամի ղեկավար Քրիստին Լազարդը։ ԱՄՀ-ի 2012 թվականին համաշխարհային տնտեսության համար կանխատեսած 4% աճը կարող է ավելի ցածր լինել, բայց թե որքան, Լազարդը չի մանրամասնել։ Պարտքային ճգնաժամը, որը սկսվեց 2009 թվականին Հունաստանում, այժմ սպառնում է նաև Ֆրանսիային և Գերմանիային, ասել է Քրիստին Լազարդը։ Իրաքի փոխնախագահ Թարիք Հաշեմին հայտարարել է, որ չի վերադառնա Բաղդադ, որտեղ նրան ձերբակալելու հրաման է տրված։ Հաշեմին ձերբակալելու թույլ տվությունը տրվել է դեկտեմբերի 19-ին, փոխնախագահին մեղադրում են ահաբեկչություններին մասնակցելու համար։ Սուննի Հաշեմին, ում արգելել են դուրս գալ երկրից, թաքնվել է Իրաքի հյուսիսում գտնվող քրդական ինքնավար մարզում։ Օրվա մնացած կարևոր իրադարձություններին ծանոթացեք civilnet.tv կայքում։